Շնորհակալ եմ Հարգարժան նախագահ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումը խորհրդարանական վերահսկողության օրենքով նախատեսված գործընթաց է, այն իրականացվում է բավականին հստակ կանոնակարգված ընթացակարգով եւ այդ նույն կարգավորումներով նախատեսված են նաեւ այն պահանջները, որոնց ենթադրում է, որ պետք է բավարարի բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը։ Եվ ներկայացված փաստաթուղթը ամբողջությամբ համապատասխանում է այն պահանջներին, որոնք սահմանված են բյուջեի կատարման տարեկան հաշվետվության նկատմամբ, մասնավորապես նախատեսվում է, որ օրենսդրության այն փոփոխությունները, որոնք ենթադրում են, որ բյուջեի կատարման արդյունքների վրա կարող են ազդեցություն ունենալ, պետք է ներկայացված լինեն փաստաթղթում, եկամուտների, ծախսերի, պակասուրդի ֆինանսավորման աղբյուրների համատական ցուցանիշները պետք է ներկայացվեն ինչպես տվյալ տարվա ծրագրային, այնպես էլ նախորդ տարվա փաստացի ցուցանիշների նկատմամբ, բացի այդ պետք է ներկայացվի կառավարության պահոստային ֆոնդի օգտագործման վերաբերյալ տեղեկատվություն, պետական պարտքի ցուցանիշները պետք է ներկայացվեն, ինչպես նաև հաշվի առնելով ծրագրային ձևաչափի ներդրման հանգամանքը պետք է ներկայացվի այն փաթեթը, որը կբացահայտի ոչ ֆինանսական կամ արդյունքային ցուցանիշները, որոնք արձանագրվել են հաշվետվու տարվա ընթացքում բյուջեի կատարման շնորհիվ։ Եվ ըստ այդմ ներկայացված փաստաթուղթը ունի հետևյալ կառուցվածքը։ Այն բացի օրենքով սահմանված այդ պահանջները բավարարելուց նաև ունի վերլուծական մաս, որտեղ ներկայացված են լրացուցիչ տեղեկություններ, որոնք նպատակահարմար է գտնվել ներկայացնել, բացահայտելու համար ոչ միայն ցուցանիշները, այլ նաև այդ ցուցանիշների հետևում ընկած տրամաբանությունը, այն քաղաքականությունը, որ նպատակադրված է եղել այս կամ այն միջոցառման իրականացմամբ, եւ այն արձանագրված արդյունքները եւ այն ծրագրերը միգուցե նաև, որոնք ենթադրում է, որ պետք է իրականացվեն հաջորդ ժամանակահատվածներում, բացի այդ կան հավելվածներ թվով 12-ը, որոնք օրենքով նախատեսված հավելվածների փաստացի կատարողականը բացահայտող տեղեկություններ են, ինչպես նաև ներկայացված են բազմաթիվ տեղեկանքներ, որը նպատակ ունի առավելագույնս լիարժեք դարձնել այն տեղեկատվությունը, որն անհրաժեշտ կլինի գնահատելու համար պետական բյուջեի կատարման տարեկան արդյունքները, որտեղ վերջին հաշվով ազգային ժողովի կողմից վերաբերմունքի արտահայտմամբ է ավարտվում որևէ տարվա բյուջեի գործընթացը եւ այս դեպքում նույնպես բացառություն չի, սա ըստ էության բյուջետային գործընթացի տրամաբանության ներքո է։ Բայց մինչ բովանդակության անդրադառնալը թվային իմաստով ես կուզենայի հակիրճ անդրադառնալ այն քաղաքականության ուղղություններին, որոնք ընկած են եղել 2019 թվականի բյուջետավորման փուլում բյուջեի նախագծի հիմքում եւ այնուհետեւ նաեւ հաստատված բյուջեի տրամաբանության հիմքում եւ փորձել մանրամասնել թե ընդհանրապես հարկաբյուջետային քաղաքականությունը կամ կառուցվածքային փոփոխությունները, որոնք ակնկալվում էր բյուջեի գործընթացի շրջանակում իրականացնել, ինչպիսիք են եղել եւ արդյունքում ինչ է արձանագրվել։ Ըստ էության հարկաբյուջետային եւ պարտքի կայունությունը որպես նպատակադրում դրված է եղել 2015 թվականի բյուջեի հիմքում եւ տնտեսական աճի սպասվող բարձր տեմպի պայմաններում նախագծվել եւ իրականացվել է զսպող հարկաբյուջետային քաղաքականություն, ինչը այսօրվա հայտնի գիտելիքի շրջանակում գնահատվում է որպես լավագույն մոտեցումը հարկաբյուջետային քաղաքականություն նախագծելիս։ Բացի այդ տեղի են ունեցել բնականաբար նաև պետական բյուջեի կառուցվածքային փոփոխություններ, օրենքով ծրագրային ձևաչափով է հաստատվել բյուջեի ծախսային մասը, ինչպես նաև առաջին անգամ 2015 թվականին բյուջեի մասին օրենքի մեջ ներառվել են մինչ այդ բազմիցս քննարկված արտաբյուջետային հաշիվներով գործառնությունների նախահաշիվները, որը արդեն ինչպես հայտնի է ընդունված օրենքների կարգավորումների համաձայն դադարել են գոյություն ունենալ որպես առանձին արտաբյուջետային հաշիվներ եւ դարձել են բյուջետային ծախսերի սովորական տրամաբանությամբ նախատեսվող ծրագրեր։ Եվ հաջորդ կարևոր մասը, որը կուզենայի առանձնացնել, դա ազգային տնտեսության մրցունակության եւ ներդրումային գրավության բարձրացման տեսակետից հարկային համակարգում տեղի ունեցած փոփոխություններն են։
Եթե ազգային տնտեսության մրցունակությունը, որը նպատակադրված էր, մրցունակության բարձրացումը նպատակադրված էր կառավարության ծրագրով թիրախավորվել էր եւ ըստ դրա հարկային համակարգում փոփոխությունները նախաձեռնվել են եւ ձեր հետ համատեղ քննարկման արդյունքում մենք ունեցել ենք որոշակի փոփոխություններ։ Ես այժմ կփորձեմ մի փոքր մանրամասնել թե հարկաբյուջետային կանոնները, թե ծրագրային ձևաչափը եւ ըստ էության առանց շատ ծանրաբեռնելու ձեզ դրանց մանրամասնելով, որտեղ բազմից սառից եղել է անդրադառնալ այդ հանգամանքներին եւ ըստ էության, եթե անհրաժեշտություն կլինի, ապա հարցերի միջոցով կարող ենք լրացուցիչ մանրամասների անդրադառնալ։ Հարկաբյուջետային կանոնների տրամաբանությունը բավականին պարզ է, բայց դժվար իրականացվող, մեզ թվում է, որ մեզ հաջողվել է այն կազմակերպել։ Տրամաբանությունն այն է, որ մենք ունենանք այնպիսի հարկաբյուջետային քաղաքականություն, որը կերաշխավորի մեզ չհիմնավորված վտանգներից եւ ռիսկերից կապված պոտենցիալ անկայունության հետ միջավայրի եւ այդ տեսակետից տրված են որոշակի չափորոշիչներ պետական ներողություն բյուջետային համակարգի մասին օրենքով, ինչպես նաեւ դրանից բխող ենթահորիզոնական կարգավորումներով, որով ենթադրվում է, որ ստեղծվում են երաշխիքներ պետական պարտքի կայունության ռիսկերը կառավարելու տեսակետից։ Ծրագրային ձևաչափի հետ կապված մենք կրկին բազմից սառիթ ունեցել ենք անդրադառնալու մոտավորապես 1.5 տասնամյակ տևած գործընթացը ի վերջո հասել է այն փուլին, որ պետական բյուջեի մասին օրենքը 2019 թվականին հաստատվել է այս ձևաչափով եւ այստեղ մենք ձևաչափը արձանագրելով ամենևին չենք արձանագրել, որ ունենք այստեղ արդեն վերջնական արդյունք, որովհետև ենթադրվում է, որ նա այն մշտապես բարելավման անհրաժեշտություն ունի, որովհետև կարիք կա գնահատել, թե որևէ ծրագրի համար նշանակալի համարված միջոցառումների իրական նշանակալիության աստիճանը, այսինքն արդյոք այդ միջոցառումները հենց նրանք են, որոնցով ծրագրով նախանշված արդյունքները լավագույնս հնարավոր կլինի խոցել եւ հաջորդը թե ինչ չափորոշիչներով եւ ինչ չափանիշներով պետք է գնահատվի, որը այս ձևաչափի ներդրման սկզբունքային հարցերից մեկն էր, որտեղ մշտապես քննարկվում է այն հարցը, թե արդյոք այս կամ այն ծրագիրը կամ այս կամ այն միջոցառումը արդյունավետ է իրականացվել թե ոչ, եւ որպեսզի հնարավոր լինի գնահատական տալ արդյունավետության, ենթադրվում է, որ պետք է սկզբանե բացահայտված լինի, թե ինչ գնահատման համակարգով պիտի այս կամ այն միջոցառումը գնահատվի եւ այս կետից է որ մենք համարում ենք որ այստեղ դեռ անելիք շատ կա եւ այդ գործընթացի մեջ ներգրավված են նաեւ ազգային ժողովի պատգամավորները, մեր գործընկերները, ովքեր իրենց դիտարկումներով, տարբեր ձևաչափերով հնարավորություն ունեն բարելավելու նաեւ մինչ այժմ ներկայացվածները։ Արտաբյուջեների մասին ես արդեն մանրամասնեցի, ինչ վերաբերում է հարկային համակարգի փոփոխություններին, ապա այստեղ եթե սկզբունքային հարցերին անդրադառնալու լինենք, ապա պետք է ուղղակի հիշեցնեմ, որ մենք ըստ էության գնացինք պարզեցման հարկային համակարգի եւ նախկին գոյություն ունեցող 5 ռեժիմների փոխարեն այժմ ունենք 3 հարկային ռեժիմ։ Մենք ներմուծեցինք միկրոձեռնարկատիրության ռեժիմը, որը ենթադրում է, որ որոշակի չափորոշիչներին համապատասխանող տնտեսավարման դեպքում հարկային պարտավորություն չի առաջանում ընդհանրապես, բացի այդ մենք նաև գնացինք այն ճանապարհով, որ նվազեցրեցինք ուղղակի հարկերի բեռը տնտեսավարողների եւ ֆիզիկական անձանց վրա այն նպատակադրմամբ, ինչը քիչ առաջ ես ներկայացնում եմ, որպեսզի դառնա ավելի մրցունակ եւ գրավիչ տնտեսական միջավայրը տնտեսավարողների համար։ Սա կազմակերպվեց այն տրամաբանությամբ, որ ֆիսկալ առումով ունենա գործնականում չեզոք ազդեցություն պետական բյուջեի տեսակետից, որովհետև ինչքան էլ որ բարեփոխումը երկարաժամկետ հատվածում ակնկալում է, որ կտա դրական եւ էական դրական արդյունք, որովհետև նպատակադրումը տնտեսական աճի պոտենցիալի բարձրացումն է, այդուհանդերձ կարճաժամկետ եւ միջին հատվածում մենք համարում ենք, որ իրավունք ունենք մեզ թույլ տալ խնդիրներ առաջացնել մեր ընթացիկ ծրագրերի իրականացման տեսակետից։ Հետևաբար շատ էական էր նաև այդ չեզոք ազդեցության ապահովումը, ինչը ըստ էության մի կողմից անուղղակի հարկերի որոշ մասի վերանայմամբ էր կազմակերպվել, մնացածը հետևանքեր կամ մնացածը արդյունքեր ավելի ճիշտ վարչարարության փոփոխությունների հարկային բնագավառում, ինչը խոշոր հաշվով հանգեցրեց այն ցուցանիշներին, որոնք ես քիչ հետո կփորձեմ ներկայացնել եւ այժմ արդեն անդրադառնալով թվային մասին ես ձեր թույլտվությամբ կսկսեմ
տնտեսության ընդհանուր զարգացումների ներկայացումից, այստեղ արդեն դուք լսեցիք համաշխարհային տնտեսության աճի ցուցանիշը, դա 2.9% է, այդ պայմաններում Հայաստանի տնտեսությունը աճել է 7.6%, գործընկեր միություններում համապատասխանաբար 1.4 եւ 1.6% աճի պայմաններում է արձանագրվել 7.6% աճը, ընդ որում պետք է նկատենք, որ ի սկզբանե բյուջեով նախատեսված էր 4.9% աճ, թեպետ մենք նաև ունեինք կանխատեսում, որ աճը ավելի բարձր է լինելու, բայց քանի որ կանխատեսվող աճի դիմաց նաև ենթադրվում է որոշակի ծախսային պարտավորությունների ստանձնում, մենք չէինք կարող կրկին թույլ տալ մեզ այդ կանխատեսման շրջանակում ի սկզբանե մեծ ավելի ծրագիր եւ մեծ պարտավորություններ սահմանել ծախսային մասում, դրանով պայմանավորված հնարավոր զարգացումները հաշվի առնելով տարվա ընթացքում վերանայվել է նաև ծախսային մասը։ Եթե մակրոմիջավայրը շարունակենք փորձել բնութագրել, ապա 2015 թվականին հիմնական նպաստումը տնտեսական աճին ունեցել է ծառայությունների ոլորտը եւ արդյունաբերությունը։ Ընդ որում պետք է նկատել, որ տնտեսական աճի պայմաններում բնակչության տնօրինվող եկամուտն է աճել է վարկավորման ծավալները, ինչպես նաև արդյունաբերական որոշ արտադրատեսակների նկատմամբ արտաքին պահանջարկի աճն է հանգեցրել այսպիսի աճի ցուցանիշի։ Այստեղ հատկանշական մի հանգամանքի վրա կուզենայի հրավիրել մեր ուշադրությունը, որ ըստ էության հայտարարված քաղաքականության տրամաբանության ներքո է, դա մշակող արդյունաբերության առաջանցիկ աճն է, եթե մենք ուշադրություն դարձնենք, ապա մենք որպես խնդիր ձևակերպել էինք նաև մեր երկրի տնտեսության ճյուղային կառուցվածքը եւ այդ տեսակետից արդյունաբերության աճը, առաջանցիկ աճը եւ արդյունաբերության կշռի ավելացումը տնտեսության կառուցվածքում կարծում ենք, որ կարելի է դիտարկել որպես գործողությունների տրամաբանական արդյունք։ Միջին գնաճը 2015 թվականին կազմել է 1.4%, սա ըստ էության հետևանք է եւ հիմնականում բացատրվում է ծառայությունների սակագների աճը այստեղ կազմել է 0.5%, նպաստումը գնաճին ընդամենը 0.1% է եղել, ոչ պարենային ապրանքների գները 1.5% գնաճ են ունեցել, նպաստումը 0.3% եւ հիմնական մասը սննդամթերքի եւ ոչ ալկոհոլային խմիչքների 1.9% գնաճն է, որի նպաստումը եղել է 0.8%-ային կետ։ Աշխատանքի շուկային եթե անդրադառնանք, ապա միջին ամսական աշխատավարձը կազմել է 182.673 դրամ, ընդ որում պետք է նկատել, որ պետական հատվածում միջին աշխատավարձը շարունակում է մնալ ավելի ցածր, քան թե մասնավոր հատվածում եւ պետական հատվածում միջին աշխատավարձը 162.000 դրամ է մոտավորապես կազմել եւ շուրջ 193.000 դրամ մասնավոր հատվածի աշխատավարձն է։ Ընդ որում պետք է նկատել, որ զբաղվածության թիվը հաշվետու տարում աճել է 4.3%-ով, իսկ գործազուրկների թիվը նվազել է 5.8%-ով, կազմելով շուրջ 220.000 մարդ, եւ այստեղ սա նույնպես շատ բնորոշ է եւ տրամաբանական հաշվի առնելով տնտեսական զարգացումները։ Եթե արտաքին հատվածին անդրադառնանք հաշվետու տարվա, ապա արձանագրվել է ընթացիկ հաշվի պակասուրդ 8.2%-ով, որը բարելավում է ըստ էության նախորդ տարվա համեմատությամբ, երբ այն 9.1% էր, թեպետ պետք է արձանագրել, որ այս ցուցանիշը դեռևս չի գնահատվում հավասարակշիռ ցուցանիշին մոտ եւ սրա բացատրությունն այն է, որ այդուհանդերձ առկա են որոշակի հաշվառման խնդիրներ, մասնավորապես կապված արտահանման հետ, որտեղ եթե իսկապես հավասարակշիռ գնահատվող ընթացիկ հաշվի պակասուրդի եւ փաստացի արձանագրվածի այս աստիճանի շեղում լիներ, ապա դա անխուսափելիորեն հանգեցնելու էր փոխարժեքի ճնշման, մինչդեռ այդպիսի փաստ չի արձանագրվել հաշվետու տարվա ընթացքում։ Հարկաբյուջետային ազդակը, որը հարկաբյուջետային քաղաքականության կարևորագույն թիրախն է, ըստ էության կազմել է 0.9 հաշվետու տարվա համար, բացասական, ինչը նշանակում է, որ այն իր առաքելությունը կատարել է, այսինքն տնտեսական աճի բարձր տեմպի պայմաններում ունեցել է զսպող ազդեցություն։ Եթե անդրադառնանք արդեն բյուջեի ցուցանիշներին, ապա մենք
ի սկզբանե հաստատված ծրագրով պետական բյուջեի եկամուտների ունեցել ենք 1 տրիլիոն 496 միլիարդ դրամ, ընդ որում մինչ այդ ես ձեր թույլտվությամբ կուզենայի նաև ներկայացնել այն տրամաբանությունը, որի շրջանակում կատարվել են փոփոխություններ պետական բյուջեում, ըստ էության ձեզ ներկայացված ցուցանիշները, որոնց հետ կատարված է վերլուծական մասում նաև համեմատականը, բաղկացած է մի քանի բաղադրիչներից, մասնավորապես դա օրենքով ի սկզբանե հաստատված ֆինանսական թվային ցուցանիշներն են, մյուս մասը դա օրենքով կառավարությանը վերապահված լիազորությունը եւ սահմանված պարտավորությունն է որոշակի տեսակի գործառնություններ տարվա ընթացքում իրականացնել եւ դրանք արտացոլել պետական բյուջեում եւ հաջորդը կառավարության լիազորությունների շրջանակում կատարված փոփոխություններն են։ Այս 3-ի հանրագումարով ստացվում է այն մեծությունները, որոնք ներկայացված են հաշվետվության մեջ եւ ըստ էության եկամուտների մասով նախատեսված 1 տրիլիոն 496.5 միլիարդ դրամի դիմաց մենք ունենք ճշտված 1 տրիլիոն 609 միլիարդ դրամ, ծախսերի դեպքում 1 տրիլիոն 648 միլիարդ դրամի դիմաց ունենք 1 տրիլիոն 763 միլիարդ դրամ մոտավորապես, այդ նույն ժամանակ դեֆիցիտը գործնականում չի փոխվել, այն շուրջ 152 միլիարդ դրամի փոխարեն կազմել է 154 միլիարդ դրամ։ Սրանք ծրագրային ցուցանիշների փոփոխությանն էին վերաբերում, իսկ եթե անդրադառնանք փաստացի մեծություններին, ապա եկամուտների մասով մենք ճշտված ծրագրի համեմատությամբ ունենք 97.3% կատարողական, ծախսերի մասով շուրջ 92.4%, իսկ պակասուրդի մասով 41.6% կատարողական, բայց պետք է ուշադրություն դարձնել, որ եթե մենք համեմատենք այս թվերը ի սկզբանե հաստատված ծրագրային ցուցանիշների հետ, ապա մենք ունենք մոտավորապես միայն հարկային եկամուտների մասով 62 միլիարդ դրամի չափ գերակատարում ի սկզբանե հաստատված ծրագրերի, ծախսերի մասով մենք ունենք մոտ 99% կատարողական, մենք այդ խնդրին կարծում եմ առիթ կունենանք այստեղ նաև հարցերի միջոցով դեռ մանրամասն անդրադառնալու, թե ինչով է պայմանավորված այդ երևույթը եւ պակասուրդի դեպքում, ինչպես արդեն նկարագրվեց, քանի որ այն ըստ էության եկամուտների եւ ծախսերի հետևանք է, հաշվի առնելով եկամուտների գերակատարման եւ ծախսերի ծրագրից համեմատաբար ցածր կատարման հանգամանքը, մենք ունեցել ենք պակասուրդի ավելի համեստ ցուցանիշ, քան բյուջեով նախատեսված էր։